Αυτή αρασταράκ τσιγκίδεμ, ονς ασθενβορ μήτκες τσίστεντσι. Ինձ համար այն տղամարդիկ, ովքեր որևիցե իրականությունից խուսափում են, նրանք արմեններ չեն, նրանք բարոյական իրավունք էլ չունեն տղամարդ կոչելու։ Մենք հայ ենք, արիական ազգ ենք, մենք ժամանակներ առաջ հայ ազգի հզոր լինելուց, անկոտրում լինելուց, նույնիսկ ժամանակի ամենադաժան մարդիկ են խոսում, Հուլիոս Կեսարն էր բնութագիր տալիս արմեններին, ինչպիսին ուժեղ ազգ ենք մենք։ Ցավում եմ, որ 451 թվականից հետո պատմական ինչ առաջին ստերը չանցնենք պատմությանը, չեմ ուզում դրան անդրադառնանք, սկսվել է հետևողական ջարդվել մեր հայի տեսակը, գենետիկ կոդը, թույլացնել հային, ամեն օր պարտադրել, որ մենք թույլ ենք, մենք ուժեղ չենք, ըստ ինձ մենք ամենաուժեղ ազգն ենք, ուղղակի մեր ժողովրդի մեջ պետք է այդ իմունիտետը նորից զարգացնել, նորից ուժեղացնել։ Եվ բոլոր հայ տղամարդիկ էլ պետք է իմանան, որ իրենց սկզբունքի և գաղափարի համար և պետք է կյանք տալ, և պետք է դատապարտվել, կարևորը լինել անկոտրում։ Ես տենց եմ հասկանում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, շատ-շատ հանգիստ եմ նայում, Բերթը, դա առաջ Աստված Աստծո կամքն է, որը լինի, ուրեմն բարին դա է, դա իմ համար նախընտրելի է, որը լինի։ Եթե արդարացվեմ, արդարացվեմ, տեսեք, ես որևիցե ոչ բառը ասեցի դատախազի մասով, ոչ դատավորի մասով, հիմա ամեն մարդ իր գործն է անում, նորմալ է։ Որն Արուշանյանը ձեր վերաբերմունքը հոգնել է պետական կառույցին։ Ոչ, Արուշ Արուշանյանին հոգնել այդ մարդը, երիկա։ Հոգնող տեսակ չի։ Իմ վերջին, որպես ծնող, ես ելույթ եմ ունել։ Հազար ներեղություն միտքս ասեմ, հեսա վերջում կասես, հաջում սաղում։ Իմ վերաբերմունքը որևից է են ինչ ասել եմ նախորդատի ժամանակ, ամբողջական, որևից է նախադասություն չի փոխվում, իմ համար դաժան անունդունել են են մարդիկ, ովքեր կարող են մի օր լավը խոսալ, ասել են ինչ որ կա, թե կուզ ես ասել եմ են ինչ իրականություն կա, տեղ կամ լավի ինչ-որ վատի սենց, ինչ-որ տարանջատումներ էլ չկան։ Հիմա այն ինչ եղել է փաստացի, այդ նույնը ասել եմ։ Հիմա ինչ կա, էլի նույնն այն մոտ ոչինչ չի փոխվում։ Այնպես չի, որ այտենց ասեմ իմ դեմ հատուկ յուրատուկ տրամադրություն կա, նույնիսկ եթե դատական ակտ այդպիսին էլ ա եղել, ուղղակի հնչեղությունը մեծ ա եղել, փորձում եմ այս կողմին էլ հասկանալ, նորմալ ա, դատվողի ես եմ, ես հանգիստ եմ նայում։ Սյո, ժողովուրդ, սա ուժեղ, Սապիտի սաղիս էտի օրինակինի, կյանքում մեսիմեցիներավ մենք զատ նիսկորուշ չպիտ ունենակ, երբեք է ոչ միտ էք, պիտի միշտ մարդն չենք ու ժեղ էք, հետո, պյատ էլ միտ ասիտ։ Եթե մենք հիմա ինչ-որ դատարանում կամ ինչ-որ պաժից էլ կուսապենք զատնի դնենք, այդ զատնի տնող տեսակը համ պոստում զատնի կդնի։ Ամիրաթասիբի համար չի կարելի արենիքի իր ամուսի ազգի կրոնի համար չի կարելի կռվի։ Մի խոսքով սա ռաունդներում կպարտվի։ Հիմա սա էլ պետք է օրինակը լինի բոլորիս, մենք միշտ պետք է պայքարենք, մենք սյունեցի ենք, մենք ուժեղ ենք, մենք հայ ենք, մենք անկոտրում ենք, անպարտելի։ Իմ էլ իշտել իմնա սաղին էտա, սաղիտ հաստանակնա։ Շատ ուրավ ումորով, մեզ որ էլ իպի մենք գորդից հետո ուղիտ կապելի, պրոբլեմ չունեն, սան բայևոր է, ուժենք է։ Ժողորդ, սա ուժեղ, Սապիտի սաղիս էտի օրինակինի, կյանքում մեսիմեցիներավ մենք զատ նիսկորուշ չպիտ ունենակ, երբեք է ոչ միտ էք, պիտի միշտ մարդն չենք ու ժեղ էք, հետո, պյատ էլ միտ ասիտ։ Եթե մենք հիմա ինչ-որ դատարանում կամ ինչ-որ պաժից էլ կուսապենք զատնի դնենք, այդ զատնի տնող տեսակը համ պոստում զատնի կդնի։
Ամիրա Թասիբի համար չի կան արենիքի իր նամուսի ազգի կրոնի համար չի կան կրվի։ Մի խոսքով սա ռաունդներում կպարտվի։ Հիմա սա էլ պետք է օրինակը լինի բոլորիս։ Մենք միշտ պետք է պայքարենք, մենք սյունեցի ենք, մենք ուժ ենք, մենք հայ ենք, մենք անկոտր ունենք, անպարտելի։ Ոչ մի պրոյեկտ չի կանգնելու։